2000 16 թվականի ընթացքում Վրաստանի ՆԱՏՕ-ի և Եվրամիության տեղեկատվական կենտրոնը 500-ից ավելի տարբեր ձևաչափերի միջոցառումներ է կազմակերպել երկրում։ Նրանցից 420-ը մարզերում են, այդ թվում նաև Նինոցմինդայում։ Ծրագրում ընդգրկվել է մինչև 20,600 մարդ։ Այս անգամ էլ հերթական հանդիպումը կայացավ վարչության շենքում, ինչ հանդիպման բուն ընթացքին անցնել է Եվրոպական հարցերով ասոցիացիայի տնօրենը հանդես եկավ շնորհավորանքի խոսքերով։ Առաջին հերթին ուզում եմ շնորհավորել վիզայի ազատականացման քվեարկության օրվա կապակցությամբ։ Սա իրոք մեծ քայլ է Վրաստանի համար։ Համոզված եմ, որ մենք կստանանք դրական պատասխան։ Սրան իհարկե կհետևեն որոշակի տեխնիկական ընթացակարգ, ուստի սա չի նշանակում, որ Եվրոպայի դռները բաց են քվեարկության հենց հաջորդ օրվանից։ Եվրոպա ճանապարհորդելը առանց վիզայի հնարավոր կլինի միայն ապրիլի սկզբին։ Три проекта, сумма проектов более чем полмиллиона евро. И я чуть-чуть знаю Евросоюз, чем граждане в Тбилиси. И вы можете задать вопросы на любую тему на Евросоюзе. Сопрессы на уровне Талтона были. Мы монологи армии Дара, Томбис Крестату, если бы мы не могли быть Տեղեկացնենք, որ Վրաստանի հետ վիզայի ազատականացման հարցի շուրջ աշխատանքները ընթանում էին ըստ նախատեսված ժամանակացույցի։ Այդ մասին տեղեկացրել էր Վրաստանի Եվրաինտեգրման հարցերով պետնախարար Վիկտոր Դոլիձեն։ Նրա հավաստմամբ փետրվարի 28-ին տեղի կունենա ԵՄՆ մշտական ներկայացուցիչների հանձնաժողովի նիստը, որտեղ ակնկալվում է, որ արդեն խորհրդարանի կողմից ընդունված որոշմանը վերջնական համաձայնություն կտրվի։ Համոզված եմ, որ կրկին դրական պատասխանին կարժանանալու։ Լրագրողների հետ հարցազրույցում վստահեցրել էր Դոլիձեն. Առաջին այդուր համար լավ որ մենք էկոնոմիակ ենք փողին մեկը։ Потому что если давайте человек живёт потом. У него есть деньги, и он хочет пойти, я не знаю, может быть, туристически или и так далее, в Италию. Он должен дать 20 лари маршрутку, пойти в Тбилиси, он должен остаться в Тбилиси, он зайдет паспорт, и 10 дней он еще вернется в Батуми, еще вернется в Тбилиси, это уже более чем 150 лари. Да, 150 лари. Но это еще, вы были в посольство Польши? Я 3 часа ждал мой паспорт, тоже и так далее. Мне это уже не нужно. Я мемоза, чем документ. Магали, твой народ, сейчас или вот твой твисесар, магали, индивидуал, твой хукал, чули. Шуилеви да шуили шуилеви да се шеме. Магали тад. Роди сад ме ухедал, та ме сало по универзитет. Та ухедал, че ми специјално биск конференција и мартеба оркуираш. Ме оркуираш визи саге бас веро асер. Оркуираш визи саге бас веро асер. Магнат ме васло пилет саге бас. Чао дива ори трид конференција се стреви да чао мон дива. Е си ги вијаро, че е регион ше се ткат. Тбилиси дам, Батумиши визи акчи дево дес асаге. Ану, манзили мокол деба, შეიძლება მე შემიძლია დავუშვათ ერთხელში ვიზა ავიღო და დავესწრო კონფერენციას. Հիշեցնենք, որ փետրվարի 2-ին Եվրոպական խորհրդարանի լիագումարնիստում Վրաստանի քաղաքացիների համար Շենգենյան տարածքում ազատ վիզային ռեժիմ սահմանելու հարցը քվեարկությամբ հավանականության արժանացավ։ Պատգամավորները 553 կողմ 66 դեմ 28 ձեռնված ձայների հարաբերակցությամբ հաստատեցին Վրաստանի վիզային ազատականացման տրամադրելու օրնագիծը։ Это было на визовой либерализации, мы сказали, какие документы нужны, чтобы лететь в ЕС, использование безвизовый режим и так далее. А вот такая же встреча еще собираетесь где-нибудь проводить? Да, еще да. Где проводили? Мы уже проводили это в селе Баралетти, в Ахалкалаке, уже это было в Кахете, в следующем неделе это будет в Борджоме. Мы собираемся, чтобы вся Грузия была информирована на безвизовый режим. Это исторический шаг между ЕС и Грузией. И это будет хорошая способность для граждан Грузии, чтобы использовать безвизовый режим, чтобы войти на конференцию, на здравоохранение, найти там, может быть, легальную работу,
и культурную, и спортивные активности, и туристические, конечно. Ինչպես տեղեկացրել է Գյորգի Ուկուադզեն, Վրաստանի կառավարությունում ենթադրվում է, որ առանց վիզային ռեժիմ ուժի մեջ կմտնի մարտ ամսվա վերջից մինչև ապրիլի սկիզբ։ Եվ Վրաստանի քաղաքացիների համար Շենգենյան գոտի առանց վիզայի մուտք գործելիս սահմանապահ ծառայության աշխատակիցները կարող են հետևյալ լրացուցիչ հարցերը տալ և պահանջել մի շարք փաստաթղթեր, որոնց այցելության հիմնական նպատակը գործնական, բիզնես, զբոսաշրջություն, ընկերների կամ բարեկամների տեսակցություն, կրթական, ուսումնական, այդ 50 օրից ոչ ավելի։ Առնվազն 6 ամիս վավերականություն ունեցող կենսաչապական անձնագիր, զբոսաշրջություն և հանգիստ, վերադարձի տոմս, հյուրանոցի նախնական պատվեր, ճանապարհորդության ապահովագրություն, ճանապարհորդության ընթացքում ֆինանսական ծախսերը հոգալու վերաբերյալ փաստաթղթեր և այլն, կոնֆերենսներ, սեմինարներ, գործնական հանդիպումներ, մասնակցելիք միջոցառման ծրագիրը, հյուրանոցի նախնական պատվերը, ճանապարհորդական ապահովագրություն, վերադարձի տոմս, բարեկամների ընկերների տեսակցություն, հյուրընկալող անձի տվյալները, այսինքն հասցեն, հյուրընկալող անձի բնակության թույլտվություն կամ համապատասխան երկրում օրինական կեցության հաստատման այլ փաստաթղթերի պատճեն, ճանապարհորդական ապահովագրություն, վերադարձի տոմս, ճանապարհորդության ընթացքում ֆինանսական ծախսերը հոգալու վերաբերյալ փաստաթղթեր։ Մագրամ, ադրեց դա եղված, մեզ ազգը իտորվ դա ուպվելաս, ժոմ սազգրիտոն գամոշի թուկամ, բյուք է դա ապիրուսարով իզա կոնել։ Բեց առաջա ու հեմիա, ամոջնիկ է իրան համար թողնեք իրավունքոր, այլա ետ ճամթեր զրդանիցային ու իզարովթե չում։ Բաճարեջի դա все равно, что у него была виза, потому что у него не было страховки. И когда ему задали вопрос, где ты останешься в Варшаве, он я не знаю, я найду гостиницу. Это уже повод для таможника, чтобы дать вам отказ. У таможника достаточно дел, он полдрил, он из Харари, он сервировал картфель, а уже сука. Մաս ուծերիը այսկա թավիս դախազերով շեղումըցվ է պասպորտի, ստրախովկա, կաստինիցը, ծենգի իտակդարը։ Թուր ոմելի դոկումենտի այսկա ակրի ամջամորակոս, մաս ուկի աղարային տերս ես չեն էրակելի խարտելի խարտ Սանտուրավով մի դիխարդ է Սանտուրքո գինազավորդ է ասշանք։ Իգիտուսների ես է իսան ունալոտ ձեզի սպրավկա է պետո լիտ հեկ էրթակ լիչենյայի համար, այդ իպը սպրավկաներուն համար դհենք իրանքով, իր ինքախոսի սպրավկաներ Молдова, когда Молдова получила безвизовый режим в 2015 году, молдовцы считали, что половина страны покинет страну и пойдет в Евросоюз. Но так и если Армухта, то ход Ориата с Молдовельма, то Аргуя, Оскузда, Тринани, Вата. Մենակ 2000 մոլդովեցի էր վերնում նա բան էր, էր այնսում ուրվա բանը, հա, սատորին այդ։ Պրես աշպտոնի արիքոր աջարի մեպի արի, ոտկուզ դատիան դաղովիս շեմ, թույս։ Պրեսի մեջ տեղեց։ Դա նուժն բիամետրիչիսկի պասպարտ, նուժն ստրախովկա, գաստինիցա, նուժնի դենիժնի դենգի, նո, սյա, տամ ես разные визы, разные туристические исследовательские конференции и так далее. Это все на сайте Министерства иностранных дел Грузии. Կենսաչապական անձնագրեր ունեցող Վրաստանի քաղաքացիները կարող են օգտվել Շենգենյան գոտու 22 երկրներ առանց վիզայի այցելության հնարավորությունից։ Սա նշանակում է, որ վրաստանցիները յուրաքանչյուր 180 օրվա ընթացքում Եմենի այս պետություններում առավելագույն 90 օր են գտնվելու։
Ազատ վիզային ռեժիմը նկատի ունի ազատ տեղաշար Շենգենյան գոտի տարածքներում, որը ներառում է 22 անդամ, 4 ոչ անդամ և 4 թեկնածու երկրներ։ Այսպես Վրաստանի քաղաքացիները նման հնարավորություն կունենան ԵՄՆ-ի հետևյալ անդամ երկրներում. Ավստրիա, Բելգիա, Գերմանիա, Դանիա, Իսպանիա, Իտալիա, Լատվիա, Լիտվիա, Լուքսեմբուրգ, Մալթա, Նիդերլանդներ, Լեհաստան, Պորտուգալիա, Հունաստան, Ֆրանսիա, Սլովենիա, Սլովակիա, Հունգարիա, Ֆինլանդիա, Շվեդիա, Չեխիա։ Ոչ անդամ երկրներից Իսլանդիա, Լիխտենշտայն, Նորվեգիա և Շվեյցարիա։ Թեկնածու երկրներն են Բուլղարիան, Կիպրոսը, Ռումինիան, Խորվաթիան։ Բացառություն են հանդիսանում դերևս Եվրամիության անդամ հանդիսացող Մեծ Բրիտանիան և Իռլանդիան։ Վիզայի ազատականացման վերջնական կիրառման համար առաջիկայում պետք է վերջնականացվին տեխնիկական և ընթացակարգային գործընթացները, որոնք կարող են ավարտին հասցվել մինչև մարտի վերջ։